որպես ոլորտի պատասխանատու եւ իրազեկ պաշտոնատանց կարող եմ ասել, որ ցուցակները մոտ էին իդեալականին։ Սա միանշանակ։ Ընդմահացածների վերաբերյալ ընդհանրապես 2-3 դեպք է արձանագրվել, որոնք Ռուսաստանում դաստիճանում մահացած մարդիկ են եւ ստանալված կարգով ոստիկանությունը այդ մասին տեղեկատվություն չի ստացել։ Ուշադրություն դարձրեք, որ մահացածի վերաբերյալ տեքստները մենք ստանում ենք ԿԿԿ մարմինից, արտադրության նախարարությունից։ Միայն այդ դեպքում մենք լեգալ հնարավորություն ենք ցուցակից մահացածի անունը հանել, բայց ոստիկանությունը չի սպասել այդ հաղորդումներին, որտեղ դրանք կարող էին ուշանալ, դրանք կարող էին չլինել ինչ որ տեխնիկական պատճառներով եւ ամբողջ ուրեմն հասցեների ստուգումն իրականացրել ենք մեր ուժերով եւ մի քանի հարյուր մահացածի վերաբերյալ տեղեկություն է հանվել 500-600 կարծեմ, որի մասին այո 600-ից ավելի, որը նշանակում է, որ այդ տեղեկությունը արդեն իրականությանը չի համապատասխանում։ 2-3 դեպք մահացածի վերաբերյալ տեղեկություն Երևան քաղաքի համար սայն թիվը չի, կարծում եմ, որ մեր գնահատականը մտահոգելու տեղ կտա։ Իսկ երկրի բացակայողների հետ կապված բազմաթիվ անգամ ոստիկանություն հայտարարել է, որևէ մեկը իրավունք չունի երկրի բացակայողին հանել ցուցակից։ Մենք այդ մասին ասել ենք նախկինում, բոլոր համապետական ու տեղական դրույթների ժամանակ ասում ենք հիմա, երկրի բացակայողը կարող է ցանկացած ժամանակ կա վերադառնալ եւ քվեարկությանը մասնակցել։ Ցուցակից հանելը դրանց համար դրաստիչ դժվարություններ է։ Եվ այս մասով ոստիկանության գործողությունները օրենքի տեսանկյունից ամբողջությամբ պատշաճային։ Երկու ցուցակի մասին էր խոսվում, որ կազմվի երկու ցուցակ, որտեղ ռեալ Հայաստանում գտնվողներն են եւ ասում, դուք պատկերացրեք, հետո պետք է ցուցակը մեծանար։ Եթե դրանք Երևանի բնակիչների 30% դրսում է եւ 15% որոշել էր գալ ընտրությունների մասնակցել, հետո պետք է ասեն դրանց ճիշտ ցուցակները ուղղացրել եք, հետո պետք է գնահատականին տային դրան։ Հուսափելու համար նման հանգամանքներից, որը կարող էր ընտրությունների լեգալության, լեգիտիմության վրա ստվեր գցել, որոշել ենք մարկաս թողնել ցուցակում, բայց ցուցակների օրինականության հասկացության մասով վերատվական օրենքը հարուստ կարգավորումներ ունի հենց հրապարակումը ցուցակների, որը հիանալի հնարավորություն է տալիս բոլորին ստուգելու, արդյոք բացակայողներն այդտեղ քվեարկել են թե ոչ։ Երևանի ընտրողների 30%-ն ասացիք բացակայել է։ Ես պայմանական ասացի, որևէ 1000 ընտրողից քանիսը չի ելել։ Որևէ մեկը չի կարող ասել, թե քանի տոկոսն է Հայաստանի սահմաններից դուրս, միջև 1 տարի, 1 տարից ավելի ժամկետով, եւ կարծում եմ դա էական չի։ Մասնակցության տոկոսի դրա հետ կապված էական դառնալը։ Մասնակցության տոկոսը ավելի շատ էր, քան թե նախքան Երևան, ինքը կարծեմ 20000-ով, 3%-ով, 25000-ով կարծեմ ավելի շատ էր։ Եվ ասեմ ձեզ, տեղական հիթակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ, թեկուզ եւ մայրաքաղաքի հիթակառավարման մարմինների, այդպես երբեք մեծ ոգևորություն ու բարձր ցուցանիշներ չենք տեսել։ Այս տոկոսը շատ տրամանական մասնակցության տոկոս էր։ Խորհրդարանական ընտրությունների ժամանակ ինչ անելիք ունեք։ Նախ պիտի շարունակենք այն ծառայության կազմակերպման կարգը, որը կիրառվեց ոստիկանության պետ պարոն Օսիկյանի ցուցումով, առաջին անգամ տեղամասերի մոտ ոչ միայն անշարժ ծառայություններ իրականացում, այլև շարժական բարեկային ծառայության խմբեր էին գործում, որի արդյունքում մենք ազգային արձագանքելու մեր ժամկետներն իրապես կրճատեցինք 3-5 րոպե մաքսիմում, երբ որ անհրաժեշտության դեպքում շարժական վերակարգը կարող էր մոտենալ ազգանգի վայր։ Սա բավականին հետաքրքիր արդյունք տվեց որպես տակտիկական միջոցառում ծառայության կազմակերպման հարցով, բարձրացնի անվտանգության մակարդակը։ Մենք հակված ենք այս փորձը, որը ոստիկանության պետի ցուցումով կիրառվեց Երևան քաղաքում, կիրառել նաև պարլամենտական ընտրությունների ժամանակ։ Խնդրում եմ նաև հաշվի առնել գազելների ֆենոմենի բացակայությունը, պատահական չէ, որ դրանք փողոցներից անետացան, դա քրեական օրենսգրքի փոփոխությունների ուղղակի հետևանք էր, որը բոլորովին վերջերս պարլամենտի կոմիտեի ու ուժի մեջ գտավ ամսի 11-ին, դուք գիտեք փորձագիտական խումբեր աշխատում այդ ուղությամբ, նախագծի մշակման ոստիկանությունն ինքը մասնակցել է եւ ընտրողին ծառայություն մատուցել է, ինչ ձեւով էր որ դա դրսեւորվեր։ Անկախ դրանից ծառայություն մատուցողը պահանջում է նրան որևէ գործողություն կատարի թե չկատարի, պարզապես ծառայություն մատուցել առանց որևէ խնդրանքի քրեականացվեց, եւ սա բավականին զսպող էֆեկտ ունեցավ եւ ընտրական հանցագործությունները այս իմաստով կախարգելվեցին։ Ինչ որակի ընտրություն եք երաշխավորում խորհրդարանականը ավելի լավը, եթե սա համարեմ իդեալականին մոտ, գրեթե նույն որակի, եթե ոչ ավելի լավը։ Մենք բավականին փորձ ունենք կուտակված որպես ոստիկանություն ընտրությունների կազմակերպման հարցերում մեր լիազորների շրջանակում, եւ շատ բաց աշխատում ենք հասարակության հետ, կարծում եմ պարլամենտական ընտրությունները երբեք որ դրանք տեղի ունենան, որակականի իմաստով ավելի վատը չեն լինելու։